20-րդ դարի սկզբին կինոին վերաբերվում էին բացառապես որպես ատրակցիոն, ժամանց, ու միայն կինոէքսպրեսիոնիզմի հայտնվելուց հետո սկսեցին այն որպես լիակատար արվեստ ընկալել։ 1920 թվականին նկարահանվեց Ռոբերտ Վինեի «Բժիշկ Կալիգարի» աշխատասենյակը։ Եթե կերպարվեստում էքսպրեսիոնիզմի մանիֆեստ կարելի է համարել Էդվարդ Մունքի ճիճը, կինոյում դա անկասկած Կալիգարին է։ Ի տարբերություն ժամանակի ֆրանսիական կինոյին հատուկ իմպրեսիոնիզմին, որտեղ առաջնային է հեղինակի կողմից իր շրջապատի ընկալումն է, տպավորությունների փոխանցումը, այստեղ կարևոր է նրա զգացմունքների արտահայտումը, ներքինի պորտկումը դեպի արտաքին աշխարհ։ Էկրանին արտացոլվում է մարդու հոգեվիճակը, արձագանքը, իրեն շրջապատող դաժանությունը։ Գերմանիայի համարաղետալի ավարտ ունեցած առաջին համաշխարհային պատերազմից հետո կինոարտադրությունը եզակի ոլորտներից էր, որ շարունակում էր ծաղկել ու զարգանալ նորաստեղծ Վեյմարյան Հանրապետությունում։ Դրան նպաստեց թե դեռ պատերազմի տարիներին օտարերկրյա ֆիլմերի վարձույթի վրա դրված արգելքը, որը խթանեց բազմաթիվ տեղական ֆիլմերի նկարահանումը, թե այն, որ միաժամանակ Գերմանիայում 20-ականներին ստեղծագործում էին մի շարք տաղանդավոր ու առաջադեմ հեղինակներ։ Պարտված երկրում տիրող տագնապն ու սարսափը, սոցիալ-քաղաքական կյանքում իշխող քաոսը ֆիլմերի հեղինակները պատկերում էին մետաֆորների օգնությամբ, հրաժարվելով ռեալիստական ոճի կիրառումից։ Միևնույն հերթին էքսպրեսիոնիստական կինոն ոչ մի դեպքում չի կարելի անվանել էսկապիստական։ Ֆիլմերը պատկերում էին հորինված անիրական աշխարհներ, որոնք սակայն արտացոլում էին հասարակության մեջ տիրող բոլոր զգացմունքները, մարդկանց վախերը, անվստահության մթնոլորտը։ Նույն Կալիգարին կարելի է մեկնաբանել որպես առաջին համաշխարհայինի ու դրա հետևանքների ըմբռնման փորձ, չնայած որ ուղղակիորեն պատերազմից ֆիլմում ընդհանրապես չի խոսվում։ 20-ականների Գերմանիան գտնվում էր անցումային վիճակում, կարծես ժամանակների մեջտեղում։ Վեյմարյան Հանրապետությունը աղքատության ու նոր հնարավորությունների, ազատության ու քաոսի, տնտեսական ճգնաժամի ու անդադար տոնախմբության երկիր էր։ Հասարակությունը բաժանված էր բազմաթիվ խմբերի կամ նույնիսկ խմբավորումների, ազգայնականներ, մոնարխիստներ, կոմունիստներ, տարբեր տեսակի ռադիկալներ, կարելի ասել երկիրը գտնվում էր անդադար քաղաքացիական պատերազմի պայմաններում։ Ֆիլմերի կերպարներն էլ պատկերվում էին այդ տարօրինակ դարաշրջանին համահունչ։ Կենտրոնական դեր են ստանձնում չարագործները, հակահերոսներ, որոնց գոյության իմաստը հսկողությունն ու մանիպուլյացիան է։ Կալիգարին Լուսնոտ Չեզարեին ստիպում է հանցագործությունների գնալ։ Նույնը բժիշկ Մաբուզեն է անում իր ազդեցության տակ գտնվողների հետ։ Նրանք երկուսն էլ ունակ են մարդկանց հիպնոսացնել ու դարձնել սեփական ստրուկը։ Մաբուզեն շարունակում է Կալիգարից սկսված գերմանական կինոյի երկակի հակահերոսների շարքը։ Նա և բժիշկ է, և հիվանդ։ Հեշտությամբ կերպարանը փոխվում է, ընդունում ցանկացած մեկի տեսքը։ Նա խելագար, բայց և հաշվենկատ ու խարիզմատիկ առաջնորդ է, որի համար կյանքը խաղ է, մարդիկ էլ ոչ ավելի քան խաղաքարտ։ Բնարար հերոսները որևէ բարոյական արգելք չեն տեսնում իրենց նպատակին հասնելու ճանապարհին։ Նույնիսկ սերը բերում է բռնության։ Բժիշկ Մաբուզեին ռեժիսոր Ֆրից Լանգը նվիրեց մի ամբողջ եռապատում, որտեղ երևում է Գերմանիայի պատմության ու կինոյի զարգացման երեք փուլ։ Առաջինը 1922-ին նկարված բժիշկ Մաբուզե «Խաղամոլը» էպիկական պատմություն է լի 20-ականների արկածախնդիր ոգով։ Արդեն ձայնային Մաբուզեի կտակարանում հմայիչ բժշկին փոխարինում է իր լիովին խելագարված ուրվականը, իսկ իրադարձությունների զգալի մասը կատարվում է հոգեբուժարանում։ Գերմանիայում ավելի ու ավելի մեծ համակրանքի արժանացող նացիստների կարգախոսները ֆիլմում արտահայտվում են հանցագործների խոսքերում, իսկ Մաբուզեի օրագրերը նրա կտակարանը հիշեցնում են Հիտլերի Մայն Քամփֆը։ Այս ֆիլմը ստեղծվեց 1932-ին, հիտլերցիների իշխանության գալու նախորդին։ Նկարահանումներից հետո Ֆրից Լանգն արտագաղթեց Ֆրանսիա, այնուհետև ԱՄՆ,
երկարատև հոլիվուդյան կարիերայից հետո նա այնուամենայնիվ վերադարձավ Գերմանիա, որտեղ եւ նկարեց իր վերջին ֆիլմը՝ Մաբուզեի հազար աչքը։ Երապատման եզրափակիչ մասում շատ ավելի քիչ է նկատվում բուն էքսպրեսիոնիստական ոգին։ Ֆիլմը նկարված է ամերիկյան նուարի ու դետեկտիվի ավանդույթներով, իսկ ենթատեքստում արդեն սառը պատերազմի դարաշրջանի անհանգստություններն ու միջուկային զենքի կիրառման վտանգն է։ Ֆրից Լանգը հաճախ էր անդրադառնում հանցագործների աշխարհին։ Այն պատկերվում էր որպես հիերարխիկ, լավ կազմակերպված մի համակարգ։ Այս ֆիլմում հանցագործները նույնիսկ իրենց վրա են վերցնում պետության լիազորությունները եւ որոշում են գտնել ու դատել սերիական մարդասպանին։ Վեյմարյան ֆիլմերում հասարակությունը կարող է չափազանց դաժան լինել։ Այն հեշտությամբ է մանիպուլյացիաների ենթարկվում, ասես անգիտակցաբար ձգտում է բռնապետության։ Հեղինակները կարծես զգում էին, թե ինչ է սպասում Գերմանիային 30-40-ականներին։ Շուտով ամբողջ գերմանական ժողովուրդը, Լուսնոտ Չեզարեի նման հմայված, կախարդված, կգնա մի ճանապարհով, որը կբերի մեծագույն ողբերգության։ Այս ֆիլմի սկզբում էկրանին հայտնվում է հայտարարություն քաղաքում գործող սերիական մարտահրավերի մասին։ Ու երբ դրա վրա ընկնում է խորհրդավոր ստվերը, միանգամից պարզ է դառնում, որ այն պատկանում է հենց հանցագործին։ Ռեժիսորները լույսի ու ստվերի հակադրումը օգտագործում են հատուկ հոգեբանական վիճակ փոխանցելու համար։ Ֆրիդրիխ Մուրնաուի ֆիլմերում լույսն ու ստվերը միշտ շարժման մեջ են։ Ու եթե նույնիսկ կերպարներն անշարժ են, կամերան էլ կանգնած է տեղում, կադրը միևնույն է ստանում է դինամիկա։ Իսկ Կալիգարի աշխատասենյակում ստվերներն ուղակի նկարված էին պատերին ու հատակին, ինչը հնարավոր է բխում էր նաև բյուջեի հետ կապված խնդիրներից, բայց ամենակարևորն այն է, որ դա էլ ավելի անիրական երազային մթնոլորտ է ստեղծում ֆիլմում։ Ճնշող դեկորացիաները, այդ բոլոր երկրաչափական օբյեկտները, զիգզագները, կորերը այստեղ ուղակի ֆոն չեն, դրանք դուրս են գալիս առաջին պլան։ Ծուրումուր փողոցներն ու տները կարծես անձնավորվում են, երբեմն ավելի կարևոր են էմոցիա հաղորդելու գործում, քան դերասանական խաղը կամ բուն սյուժեն։ Քաղաքի դեֆորմացված շենքերը, անկյունային ռակուրսները ընդգծում են անհանգիստ միջավայրը, ստեղծում են տագնապով լի մթնոլորտ, էկրանին արտացոլելով 20-ականների կոլեկտիվ հիստերիան։ Վեյմարյան ֆիլմերն առաջիններից էին, որ առանձնահատուկ տեղ տվեցին տեքստի ձևավորմանը։ Կալիգարիում արդեն դիտրելի դիզայնը էքսպրեսիոնիզմի վառ օրինակ է։ Այն նպաստում է ոճային ամբողջականության ստացմանը։ Իսկ օրինակ Նիբելունգներում դիտրերը նմանեցված են սկզբնաղբյուր էպոսում օգտագործված տառատեսակին։ Տեքստը կիրառվում է նաև ինտերտիտրերից դուրս։ Կուլմինացիոն պահերին այն հենց կադրի մեջ է հայտնվում։ Ասենք, երբ պետք է ցույց տալ հերոսին ներշնչված մի հստակ միտք, որը գերում հիպնոսացնում է նրան։ Նամակների օրագրերի տեքստերի հայտնվելն էկրանին սովորական երևույթ էր համար կինոյում, բայց այստեղ սյուժեի համար կարևորը ոչ միայն տեքստի բովանդակային մասն է, այն թե ինչ է գրված, այլ նաև ձևը, այն թե ինչպես է գրված կամ նույնիսկ ինչպես է այդ տեքստը կարդում հերոսը։ Հատկանշական է օրլակի ձեռքերը ֆիլմի օրինակը։ Վիրահատական ճանապարհով փոխարինվում են դաշնակահար օրլակի ձեռքերը, որոնք նա կորցրել էր վթարի արդյունքում։ Որոշ ժամանակ անց օրլակին սկսում է թվալ, թե նախկինում մարդասպանին պատկանած իր նոր ձեռքերը փորձում են կառավարել իրեն։ Նա որոշում է համեմատել իր նախկին ու ներկա ձեռագրերը ու համոզվում, որ ձեռքերն իրեն չեն ենթարկվում։ Մուրնաուի «Վերջին մարդը» ֆիլմում կիրառվում է սուբյեկտիվ կամերայի սկզբունքը, ու մենք տեսնում ենք տեքստը կարճատես հերոսի աչքերով։ Արդեն ձայնային «Մ» ֆիլմում մարդասպանի ձեռագրի էքսպրեսիվ տեսքը վկայում է նրա խելագարվածության մասին։ Վերջին մարդը համար ֆիլմում չկան երկխոսություններով ինտերտիտրեր։ Սյուժեի զարգացումները հասկանալի են դառնում գեղարվեստական միջոցների օգնությամբ։ Միակ ինտերտիտրը հայտնվում է, երբ ռեժիսորը ուղիղ երկխոսության է գնում հանդիսատեսի հետ։ Ամենատխուր պահին, երբ ֆիլմը կարծես արդեն ավարտված է, Մուրնաուն արհեստական վերջաբան է առաջարկում,
նշելով նաև, որ այդպիսի happy end հնարավոր է միայն կինոյում։ Չորրորդ պատը քանդվում է նաև Ernst Lubitsch-ի տիկնիկում։ Ֆիլմի սկզբում հենց ինքը, ռեժիսորն է պատրաստում հերոսների տունը։ Ուղղության ռեժիսորները նաև դիմում էին տարբեր նորարարական հնարքների, պատկերի ու կադրի հետ փորձարկումներ էին անում։ Մուրնաուն Նոսֆերատուում անիծված հողերի սահմանը կարգով անցնելու տեսարանը հատուկ թողնում է նեգատիվի մեջ։ Նույնն արվում է Ֆաուստում, երբ պատկերվում են ապոկալիպսիսի ձիավորները։ Դարասկզբի կինոյում տեսախցիկը միշտ ամրացված էր, հիմնականում անշարժ, կարծես կողքից էր հետևում գործողություններին։ Կինոն նմանվում էր ժապավենին տեսագրված թատերական ներկայացումների։ Վերջին Մարթա ֆիլմում ռեժիսոր Մուրնաուն ու օպերատոր Ֆրոյնդը հայտնագործեցին ազատ կամերայի տեխնիկան։ Տեսախցիկը հայտնվում է գործողությունների կենտրոնում կամ նույնիսկ դառնում դրանց մասնակիցը։ Ազատված տեսախցիկը հանդիսատեսին հնարավորություն է տալիս մտնել ֆիլմի աշխարհ, տեսնել այն հերոսի աչքերով։ Էկրանին է փոխանցվում նույնիսկ ալկոհոլի ազդեցության տակ կամ լիովին անգիտակից ցնորված վիճակում գտնվող մարդու սուբյեկտիվ հայացքը։ Կամերայի շարժման և կադրերի շերտավորման օգնությամբ համար ֆիլմում հաջողվում է նույնիսկ ձայնը հաղորդել, լինի դա շեփորի նվագ, թե մարդկային ճիչ։ Տեսախցիկի հետ միասին հանդիսատեսը սավառնում է երկնքում, հարկից հարկիչնում, ասես վերելակով, ու անցնում է լուսամուտի միջով։ Էքսպրեսիոնիստները առանձնակի ուշադրություն սկսեցին դարձնել հատուկ էֆեկտներին ու շատ նորամուծություններ բերեցին, որոնք հետագայում դեռ երկար ժամանակ գործածվում էին տարբեր ռեժիսորների կողմից։ Հատուկ էֆեկտների շնորհիվ մարդիկ կարողացան տեսնել երկնային մարդ ու առասպելական վիշապ և նայել երկրագնդին տիեզերքից։ Ֆրից Լանգը զարգացրեց կինոլեզվի զարմանելի հատկությունը, որևէ երևույթի մասին հաղորդելու ունակությունը առանց այն ուղղակիորեն ցույց տալու։ Ընդամենը մի քանի շատ կարճ տեսարան փաստում է երեխայի սպանության մասին, բուն գործողությունը թողնելով կադրից դուրս։ Գնդակն ու փուչիկը մնացել են անտեր, սեղանի շուրջ էլ աղջիկն այլևս չի նստի։ Էմը դարձավ այն հեղափոխական ֆիլմը, որը բացահայտեց ձայնի հնարավորությունները կինոյում։ Առաջին անգամ ձայնն օգտագործվում է որպես սյուժեի զարգացման գործիք։ Սովորական սուլոցը դառնում է ֆիլմի նարատիվային գլխավոր էլեմենտը և մատնում մարդասպանի ինքնությունը։ Երբ կինոն դարձավ ձայնային, թվում էր, թե էքսպրեսիոնիզմն այլևս ակտուալ չէ։ Ձայնը կարող էր հաղորդել այն, ինչը համար կինոյում միայն չափազանցությունների միջոցով էր հնարավոր արտահայտել։ Ճիշտ է, ձայնային կինոյում ձգտում էին հնարավորինս ռեալիստական կերպով իրականությունը պատկերել, բայց միևնույնն է, բազմաթիվ էքսպրեսիոնիստական հնարքներ, կամերայի շարժումը, լույսի ու ստվերի խաղը, անկյունային ռակուրսները շարունակում են օգտագործվել առ այսօր։ Գերմանական էքսպրեսիոնիզմն ազդել է թե առանձին ռեժիսորների, թե ամբողջ ժանրերի կազմավորման ու զարգացման վրա։ Ամերիկյան նուարը էքսպրեսիոնիզմից ժառանգեց խորհրդավոր ստվերների էսթետիկան, վերարտադրեց մռայլ քաղաքի մթնոլորտն ու հասարակության մեջ տիրող հուսալքվածությունը։ Հոլիվուդի ոսկե դարաշրջանի ամենավառ ներկայացուցիչ Օրսոն Ուելսը յուրացրեց գերմանացի ռեժիսորների բացահայտած բազմաթիվ գործիքներ։ Կիբերպանկը, սթիմպանկը և հակաուտոպիստական ֆանտաստիկան իրենց արմատներով գնում են դեպի Վեյմարյան կինո ու հատկապես Ֆրից Լանգի Մետրոպոլիսը, որն ապագայի քաղաքի օրինակով ցույց է տալիս դասակարգային անհավասարությունը ու սոցիալական անարդարությունը։ Մետրոպոլիսի վիզուալ ձևավորումը վերարտադրվում է ժանրի ամենահայտնի ֆիլմերում, հատկապես դա վերաբերում է քաղաքի ֆուտուրիստական ճարտարապետությանը։ Գիտաֆանտաստիկայի համար նշանակալից դեր է ունեցել Լանգի հաջորդ ֆիլմերից մեկը՝ «Կինը լուսնի վրա», որն առաջին անգամ մայրակրկիտ ներկայացրեց բաց տիեզերք թռիչքի նախապատրաստումները և նույնիսկ պատկերեց տիեզերանավի արձակման հետհաշվարկը, որոշ առումով կանխագուշակելով գիտության հետագա զարգացումները։ 20-ականներին անդրադառնում էին նաև արհեստական բանականության թեմային։ Լինի դա միջնադարյան ալքիմիական կախարդանքի արդյունք գոլեմը,
թե նույն մետրոպոլիսի ֆուտուրիստական լաբորատորիայում ստեղծված ռոբոտ։ Բարձրաձայնվում էր հավերժական հարցը. Ունեն արդյոք նման էակները հոգի։ Էքսպրեսիոնիստական ֆիլմերում հաճախ հանդիպում են նաև դոպելգանգերներ, նմանակ կերպարներ։ Ու երկու աշխարհների միջև մնացած էակներ, վամպիրներ, ուրվականներ։ Դրանք էլ ասես ընդգծում են ժամանակի երկակի ու անորոշ բնույթը։ Երբեմն նույնիսկ անշունչ առարկաներն են անձնավորվում հերոսների երևակայության մեջ։ Եվ անգամ մահն է դառնում ֆիլմի կերպարներից մեկը։ Նոսֆերատուում վամպիրի ստվերը սկսում է ապրել սեփական կյանքով։ Հետագայում այդ հնարքն օգտագործվում է վամպիրների մասին բազմաթիվ ֆիլմերում, դասական հորորներից մինչև Կոպպոլայի Դրակուլան։ Եվ նույնիսկ Մել Բրուքսի պարոդիաներում։ Առհասարակ, Նոսֆերատուն սարսափ ժանր բազմաթիվ նորամուծություններ բերեց, որոնք բազմիցս կիրառվել են տարբեր ֆիլմերում ու վաղուց դարձել են ժանրային կլիշե։ 2000 թվականին Նոսֆերատուի նկարահանումների մասին պատմող սարսափ ֆիլմ դուրս եկավ՝ «Վամպիրի ստվերը» անունով։ Այն հիմնվում էր Մուրնաուի ֆիլմի հետ կապված հայտնի լեգենդի վրա, համաձայն որի դերասան Մաքս Շրեկը իրական վամպիր էր, այդքան լավ էր նա մարմնավորել Կոմս Օրլոքին։ Մռայլ հեքիաթային աշխարհներ պատկերող վարպետները Գիլերմո դել Տորոն, Թերի Գիլիամը ու մանավանդ Թիմ Բարտոնը իրենց ոճը մշակել են գերմանական էքսպրեսիոնիզմի վրա հիմնվելով։ Այնտեղից են գալիս Բարթոնի տարօրինակ ֆլիկ կերպարները, ֆիլմերի ու մուլտֆիլմերի ընդհանուր անտուրաժը։ Իսկ Հենրի Սելիկի Կորալինան ոչ միայն վիզուալ, այլ նաև նարատիվային կապվածություն ունի էքսպրեսիոնիստական կինոյի հետ։ Ալտերնատիվ աշխարհում հայտնված Կորալինան հանդիպում է իր ծնողների դոպելգանգերներին։ Էքսպրեսիոնիզմի ազդեցությունը անիմացիայի վրա երկար տարիների պատմություն ունի։ Դեռ Դիսնեյի «Ֆանտազիան» ուղիղ կրկնօրինակում էր Ֆաուստի բացման տեսարանները։ Բացի այդ, հենց Վեյմարյան Գերմանիայում իր պիկին հասավ սիլուետային անիմացիան, ստեղծվեց Լոթե Ռայնիգերի «Արքայազն Ահմեդի արկածները», մեզ հասած ամենահին լիամետրաժ անիմացիոն ֆիլմը, որն իհարկե էսթետիկայի առումով սերտորեն կապված է էքսպրեսիոնիզմի հետ։ Անիմացիոն հատվածներ ընդգրկվում էին նաև խաղարկային ֆիլմերում։ Նիբելունգներում Քրիմհիլդայի երազի դրվագն արված է կարճ մուլտֆիլմի ձևով, որի վրա աշխատել էր ռեժիսոր ու նկարիչ Վալթեր Ռութմանը։ Լիովին էքսպրեսիոնիստական կարելի է համարել միայն 20-25 թվականների նկարված որոշ ֆիլմեր։ Վեյմարյան Հանրապետությունում ստեղծվում էին նաև կարևոր աշխատանքներ, որոնք դուրս էին էքսպրեսիոնիստական էսթետիկայից։ Օրինակ նույն Վալթեր Ռութմանի «Բերլին մեծ քաղաքի սիմֆոնիան», 20-ականների ավանգարդիստական վավերագրության գլխավոր նմուշներից մեկը։ Լեոնտին Սագանի «Համազգեստով աղջիկները» համարվում է կանանց միջև սիրո մասին պատմող առաջին ֆիլմը։ Այն իհարկե մեծ ատելություն առաջացրեց նացիստների մոտ, որոնք իշխանության գալուց հետո փորձեցին ոչնչացնել դրա բոլոր օրինակները։ Կապույտ հրեշտակում Մարլեն Դիտրիխի մարմնավորած Լոլան դարձավ էտալոնային ֆան ֆատալ։ Հերոսու հոանունն էլ առանձնահատուկ տեղ գրավեց գերմանական կինոյում։ Նույնիսկ գերմանական ակադեմիայի մրցանակն են անվանում «Ոսկե Լոլա», ի պատիվ Յոզեֆ ֆոն Շտերնբերգի, Ռայներ Վերներ Ֆասբինդերի և Թոմ Թիքֆերի ֆիլմերի գլխավոր հերոսուհիների։ Ռեժիսոր Գյորգ Վիլհելմ Պապստը իր ֆիլմերը նկարում էր «Կամերշպիլե» ժանրում, որը էքսպրեսիոնիզմին հակադրում էր ռեալիզմը։ Այստեղ խոսվում էր կոնկրետ սոցիալական խնդիրների մասին, որոնք պատկերվում էին հնարավորինս օբյեկտիվ ու իրականությանը մոտ։ Բայց չնայած դրան, նույնիսկ Պապստի ֆիլմերում երբեմն նկատվում է էքսպրեսիոնիստական էսթետիկայի առկայությունը։ Ֆաշիզմի հաստատմանը զուգահեռ այս ֆիլմերից շատերը արգելվեցին։ Էքսպրեսիոնիզմը նույնիսկ պիտակավորվեց որպես դեգեներատիվ արվեստ։ Բազմաթիվ փորձեր արվեցին ֆիլմերը
ոչնչացնելու ու շրջանառությունից հանելու, բայց բարեբախտաբար Վեյմարյան կինոյի տարածումը ու հետագա ազդեցությունը այլևս անհնար էր կանխել։